Բարոյ Հայրիկյան, Սրբազանը իր քայլերթը շարունակում է, այս պայմանը ինչպես եք գնահատում? Կարծում եմ, որ նման միջոցառման համար ավելի քան շահեկան ընթացք է արձանագրված, այսինքն համընդհանուր ուսահատության հիասթափության մթնոլորտում այսպիսի զարթոնք ապահովելը իսկապես չասեմ անսպասելի, բայց ուրախալի է։ Եվ Նիկոլ Փաշինյանի իշխանության դեմ բազմաթիվ այս տարիների ընթացքում ակցիաներ է եղել, հարահավաքներ, շարժումներ, սա այս շարժումը մյուս շարժումներից ինչով է ձեզ համար տարբերվում? Շատ ակնհայտ է, որ բոլոր այս կամ այն որակի շարժումները այս կամ այն ուղղվածության ունեցել են առաջնահերթ նպատակ իշխանապողություն, եւ քանի որ իշխանապողության առաջնորդվող քաղաքական ուժերը նաև մրցակիցներ են, այդ հողի վրա միասնություն ապահովել չէ ստացվում, իսկ հիմա, քանի որ դրա մասին շատ քիչ է խոսվում եւ խոսվում է որպես հարցադրում, ու բացի այդ ամենակարևորը, ի վերջո նույնիսկ իշխանապողությունը նյութական նպատակների, որոշակի նյութական ակնկալիքների ձգտումով է արվում, իսկ այստեղ ճշմարտություն, արդարություն, սեր, դրանք ավելի շատ հոգևոր ոլորտի արժեքներ են, եւ կարծում եմ, որ դա է հիմնական պատճառը, ճիշտ եմ ասել, հիմնականում այդ հանգամանքն է նպաստում դրական զարգացումներին։